Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր այստեղ ենք մեր բողոքի ձայնը բարձրացնելու Հայաստանում տիրող իրավիճակի և միջազգային հանրության լուռ համաձայնության։ Հայաստանի Հանրապետությունում այլևս ազատ խոսքը քրեականացված է։ Հայաստանի Հանրապետությունում այլևս այն մարդիկ, որոնք որ դեմ են այս իշխանություններին, հայտնվում են անազատության մեջ։ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ արշավը արդեն տևական ժամանակ մեր չորս սրբազանների անազատության մեջ պահելը՝ Բագրատ, Միքայել, Մկրտիչ, Արշակ սրբազանների, և այնուհետև քրեական գործ հարուցելով վեց այլ սրբազանների, դրանից առաջ էլ այն արշավը, որ կազմակերպել էր իշխանությունը տարիներ շարունակ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, հիմա այստեղ մենք մեր ոչն ենք ասում, մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում, և միջազգային հանրությունը պետք է հստակ գնահատական տա այս ամեն ինչի վերաբերյալ։ Սիրելի հայրենակիցներ, անչափ կարևոր է հիշել բոլոր այն մարդկանց, որոնք որ հիմա ապօրինաբար պահվում են անազատության մեջ։ Դրանք լրագրողներ են, ընտրված համայնքապետեր են, Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, երկու քաղաքապետեր, Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը, Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը, բոլոր այն մարդիկ, որոնք նույնը նաև 60-ից ավել քաղբանտարկյալներ կան, կներեք, որ բոլորի անունները չեն կարող հնչեցնել, բայց այս իրավիճակը չի կարող հանդուրժելի լինել, և մեր կոչն է, որպեսզի երկակի ստանդարտներով չառաջնորդվեն, հստակ գնահատական տան այն իրավիճակին, որ տիրում է Հայաստանում, աչք չփակել, խուլ, համր չձևանալ և դրանով իսկ չխրախուսել այս իշխանություններին, որ էլ ավելի ռեպրեսիվ համակարգը շարունակի օգտագործել։ Նաև ուզում եմ երկու խոսք ասել Բաքվում պահվող ռազմաքաղաքական ղեկավարության և պատանդառնված անձանց մասին։ Չի կարող մի մրցանակ շնորհել մի բռնապետի, որ գերության մեջ է պահում մեր հայրենակիցներին տևական ժամանակ, խոշտանգելով, տոտալ իրենց իրավունքները խախտելով և պատանդի կարգավիճակով պահելով բանտում, Բաքվի բանտում։ Եվ ուզում եմ վերջում մեկ անգամ ևս կոչ անել բոլոր այն կազմակերպություններին, պատկան մարմիններին, որոնք որ հիմա տարբեր երկրներում աչք են փակում Հայաստանում տիրող իրավիճակի վերաբերյալ, անհապաղ միջոցներ ձեռնարկել օր առաջ, ժամ առաջ, թե Հայաստանի բանտերում, թե Բաքվի բանտերում պահվող հայերին ազատ արձակելու վերաբերյալ։ Շնորհակալ եմ։